Դերասանուհի Էթերի Ոսկանյանը տարիներ առաջ համարվում էր ամենամեծ պահանջարկ ունեցող դերասանուհիներից մեկը։ Նա մեկը մյուսի ետևից նկարահանվում էր հեռուստասերիալներում ու գեղարվեստական ֆիլմերում, մարմնավորելով գլխավոր հերոսուհիներին։ Սակայն դերասանուհու կարիերայի վերելքը կարծես թե կանգ առավ։ Նա տևական ժամանակ է չէր երևում հեռուստաէկրաններին։ Միայն վերջերս Էթերին կրկին վերադարձել է հեռուստաէկրաններ, հիմա նկարահանվում է հեռուստասերիալներից մեկում։ Էթերի անձնական կյանքը ինչպես նախկինում, այնպես էլ այժմ գտնվում է հանրության ու շադրության կենտրոնում։ Այս շրջանում նրան սիրավեպ են վերագրում դերասան Թելմա Խաչատրյանի հետ, ով ի դեպ նրա խաղընկերն է տվյալ հեռուստասերիալում։ Սակայն այսօր Armnet.am-ը լուր էր տարածեց, որ Էթերին սիրավեպ էին վերագրում նաև դերասան Աշոտ Տեր-Մաթևոսյանի հետ։ Վերջիններս թեև հերքել են, որ իրենք սիրային հարաբերություններ են ունեցել տարիներ առաջ, սակայն ըստ հավաստի աղբյուրների նրանք շատ լուրջ հարաբերություններ են ունեցել, բայց անհայտ պատճառներով բաժանվել են։ Հավելենք, որ Էթերին երբեք հարցազրույցներ չի տալիս և տվյալ թեմայի վերաբերյալ երբեք մեկնաբանություններով հանդես չի գալիս։